Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը Բուդապեշտում է, որտեղ բանակցել է հունգարացի պաշտոնակցի հետ։ Նշվում է, որ այս օրակարգում ինչպես երկկողմ, այնպես էլ Եվրամիության հարթակում համագործակցության հարցեր են։ Ազատությունն ավելի վաղ հայտնել էր, որ Ադրբեջանի հետ սեր դաշնակցող Հունգարիան արգելափակել է Եվրամիության խաղաղության հիմնադրամից Հայաստանին աջակցություն տրամադրելու նախագիծը, որի շուրջ դաշինքում նախնական համաձայնություն կար։ Այսօր հունգարացի գործընկերոջ հետ ասուլիսում էլ Միրզոյանը խոսել է Ադրբեջանի իր պաշտոնակցի Բայրամովի հետ Ալմաաթիում սպասվող հանդիպման մասին, որը տեղի է ունենալու մի քանի օրից մայիսի 10-ին։ Թեև Տավուշի մարզից ծահմանազատում սկսած Երևանը հայտարարում է, որ կարողացել են պայմանավորվել գործընթացը շարունակել Ալմաաթայի հռչակագրի հիման վրա։ Միրզոյանը այսօր զգուշավոր լավատեսությամբ է խոսել այն մասին, թե նույն պայմանավորվածությունը կհաջողվի արտացոլել նաև արտաքին գերատեսչությունների կողմից բանակցվող խաղաղության պայմանագրում։ Մենք, ինչպես նշեցի, անկեղծորեն, կառուցողաբար եւ բարի կամքով ենք ներգրավված բանակցություններում եւ մենք վստահ ենք, որ վերջնական խաղաղության հաստատումը իսկապես բխում է երկու երկրների, Հայաստանի եւ Ադրբեջանի շահերից եւ երկու ժողովուրդների շահերից, եւ ուզում եմ նաեւ զգուշավոր լավատեսություն հայտնել առաջիկայում սպասվող բանակցությունների առումով։ Դուք, ես որքան նկատեցի, մի փոքր գուցե կատակով, գուցե հեգնանքով պինգ-պոնգ դիվանագիտություն անվանեցիք մեր հանդիպումները եւ խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունները, բայց այդ նույն պինգ-պոնգ դիվանագիտության շրջանակներում մեզ արդեն հաջողվել է համաձայնության գալ բազմաթիվ հոդվածների շուրջ, բազմաթիվ հարցերի շուրջ, եւ նաեւ գիտեք, որ տեղի ունենում զուգահեռ գործընթացներ, մեր սահմանային հանձնաժողովներն են հանդիպում եւ վստահության սկսել են սահմանազատման գործընթացը, համաձայնության եկել սկզբունքի շուրջ, մեր երկու երկրների ղեկավարներն են բազմաթիվ հանդիպումներ ունեցել եւ կրկին համաձայնության եկել մի քանի առանցքային հարցերի շուրջ։ Եւ ահա, ես կարծում եմ, այս ուզում եմ զգուշավոր լավատեսություն հայտնել այն մասին, որ մեզ իմ ադրբեջանցի գործընկերոջ հետ եւս կհաջողվի համաձայնության հասնել, կամ այս նույն բանը արտացոլել, նույն հավատարմությունը, նույն սկզբունքը հստակորեն ամրալ արտացոլել նաեւ խաղաղության պայմանագրում։ Եվ ես կարող եմ ասել, որ դրանից հետո մենք արդեն շատ մոտ կլինենք վերջնական կարգավորման,